իրավական շաբաթ։ Մարդու իրավունքների պաշտպանի զեկույցները չեն սթափեցնում պետական մարմիններին, ոլորտի մասնագետները մտահոգված են, դաշտում առկա խնդիրներն ամեն տարի կրկնվում են։ Կալանքը խափանման միջոցներից ամենաշատն է կիրառում, փաստաբանները հորդորում են վերանալ խորհրդային կարծրատիպերից։ Մեր երկրում մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների վիճակի վերաբերյալ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն ամեն տարի հանդես է գալիս զեկույցով։ Այս զեկույցների միջոցով մատնանշվում են պետական մարմինների կողմից թույլ թված բաստողումները նշյալ ոլորտում։ Արդյոք զեկույցներում տեղ գտած նկատառումները ընդունվում են պետական մարմինների կողմից և որոնք են այս տարի մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում առկա առանցքային խնդիրները։ Մանրամասնային ռեպորտաժում։ Մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում արձանագրված խնդիրները տարեստարի կրճատվելու փոխարեն նույնությամբ կրկնվում են։ Վստահեցնում է ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Էլինար Վարդանյանը։ Իրականում խնդիրը այնքան էլ օրենսդրության մեջ չէ, որքանով կայանում է այսպես ավանդույթ դարձած արհամարյանքի այս մթնոլորտում, այսինքն առանձին մարմիններ գործում են այն սկզբունքով, որ իրենք իրավասու են անել այն, իր ցանկանում են, և նույնիսկ չեն էլ ուզում ընդունել, որ իրենց ոլորտում կան խնդիրներ։ Այս տեսանկյունից հանձնաժողով ստացված քաղաքացիների բողոքների գերակշիռ մասը տարիներ շարունակ նույն ոլորտից են, դատական համակարգ։ Պետք է ֆիքսենք, որ նաև դիմումի հեղինակները դիմումը պարտադիր շեշտում են, որ չեն հավատում Հայաստանի Հանրապետության դատական համակարգին։ Բողոքներ կան նաև քրեակատարողական հիմնարկից։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ոլորտի խնդիրները մշտապես տարանջատում է երկու մեծ բլոկների։ Առաջինը սոցիալ-տնտեսական իրավունքների բլոկն է։ Այս խմբի վրա շարունակում են մեծ ազդեցություն թողնել աղքատության բարձր ցուցանիշները, որոնք արձանագրված են մեր երկրում, ինչը իր հերթին պայմանավորված է նաև տնտեսական մրցակցության, ուրեմն պաշտպանության խնդիրներով, գերիշխող դիրքի չարաշահման դեպքերով և երևույթներով։ Երկրորդը արդար դատաքննության իրավունքի բլոկն է, որի արդյունավետ գործունեությունը նախ և առաջ կախված է դատական համակարգից։ Եթե դատական համակարգը արդյունավետորեն գործի, բնականաբար մյուս բոլոր ոլորտներում խնդիրները ինքնաբերաբար պետք է կարգավորվեն։ Մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցներում բարձրաձայնվում է նաև մեկ այլ կարևորագույն խնդրի մասին, այն է կալանքը որպես խափանման միջոց կիրառելու պրակտիկան։ ՄԻՊ-ն ուսումնասիրություններ է իրականացրել այս խափանման միջոցն ընտրելու միջնորդությունների և դրանց վերաբերյալ դատարանի որոշումների շրջանակներում, արդյունքները գոհացուցիչ չեն։ Ամճնշող մեծամասնությամբ այս միջնորդությունները ըստ էության հիմնավորված չեն, գերակշռ մեծամասնությունը միջնորդությունների դատաների կողմից բավարարվում է։ Համաձայն քրեական դատավարության օրենսգրքի խափանման միջոցները կիրառվում են կասկածյալի կամ մեղադրյալի նկատմամբ քրեական գործով վարույթի ընթացքում նրանց ոչ պատշաճ վարկագիծը կանխելու և դատավարությունը կատարումն ապահովելու նպատակով։ Ինչու այս միջոցներից միայն մեկը համատարած կերպով կիրառվում։ Փաստաբանների մտահոգությունը լսել է Գևորգ Թոսունյանը։ 7 խափանման միջոց քրեական դատավարության օրենսգրքում, սակայն դատարանի որոշումների ճնշող մեծամասնությունը վերաբերում է հենց առաջինին ու ամենախիստին՝ կանանավորմանը։ Փաստաբանները մտահոգված են այս հանգամանքով, նրանցից Երեմ Սարգսյանը վստահ է, պատճառը օրենսդրական դաշտը չէ։ Խնդիրը հենց այսօր այս կայացած մթնոլորտն է, ձևավորված մթնոլորտն է, որ գրեթե բոլորը բոլորին կոպիտ ասած կասկածում են, և այս ֆոնի վրա հիմնականում փորձ է արվում առավել խիստ խափանմիջոցներ ընտրվել, և ես հենց ուզում եմ շատ բաց խոսել այս թեմայի մասին, որովհետև հիմնական պատճառը հենց կասկածամտությունն է տարբեր վերադասների կողմից ստորադասի նկատմամբ։ Փաստաբանը նաև արձանագրում է, այս խափանման միջոցը ընտրվում է առանց բավարար հիմքերի։ Այսինքն քննիչը ներկայացնում է միջնորդություն առանց բավարար պատճառաբանության, ընդամենը ցենց վերացական հիմնավորումներ ներկայացնելով մենք կարող ենք այսօր պատահական ընտրել 10-15 միջնորդություն կալանքի, ու եթե համեմատենք դրանք միմյանց հետ, հիմնավորումները գրեթե իրարից չեն տարբերվում։ Դրանք շաբլոնային բնույթի հիմնավորումներ ձևակերպումներ են վերցած քրեական դատավարության օրենսգրքի 135-136 հոդվածներից, որտեղ նշված է, թե որ պայմաններում պետք է խափան միջոց ընտրվի։ Փաստաբան Անահիտ Հովանեսյանն անցում է կատարում միջազգային իրավունքին։ Նրա խոսքերով այս կերպ խախտվում է մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի 5-րդ և 6-րդ դրույթները։ Իսկ այդ դրույթները ամրագրված են, և մենք պարտավոր ենք հետևել դրան։
Մեր մոտ դա չի աշխատում, չաշխատող մեխանիզմ է։ Միջազգային իրավունքից վերադառնալով մեր իրականություն, 2011 թվականին արդարադրության խորհուրդը որոշեց դիմել նախագահին, դատավոր Սամվել Մնացականյանի լիազորությունները դադարեցնելու համար։ Փաստաբանների գնահատման պատճառը մեկն էր, դատավորը բավարարել էր հանցագործություն կատարելու մեջ մեղադրվող քաղաքացու պաշտպանի միջնորդությունը և կալանավորումը փոխարինել էր այլ ընտրանքային խափանման միջոցով գրավով։ Այս որոշման դեմ բոյկոտեցին նաև փաստաբանները։ Մասնագիտական և քաղաքացիական խիզախություն դրսևորած դատավորին, որ շատ քիչ ենք հանդիպում մենք մեր արդարադատության համակարգում, ազատվեց աշխատանքից, մեր ցույցն էլ ոչ մի օգուտ չտվեց։ Քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագծով, որը ներկայումս ազգային ժողովում քննարկումների փուլում է, նախատեսվում են խափանման այլընտրանքային միջոցներ, որոնք ընդգրկված չեն ներկայիս օրենսգրքում, մասնավորապես տնային կալանքը և բացակայելու արգելքը։ Սա արատավոր գործելաոչ է, որ եկել է դեռ խորհրդային տարիներից շարունակվում է հիմա։ Փաստաբանները վստահ են, որ ժամանակն է վերացնել այս պրակտիկան և ապահովել մարդու իրավունքների պաշտպանությունը։ Գոնե նման կերպ որոշակի տոկոս կնվազի։ Ահա այն ճանաչած իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։